Ողջույն ձեզ, սիրելի առազատներ, բարի լույս ձեր բոլորին։ Հույսով ամենքը տալ դեր Իսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջ եք։ Այսօր Հայաստանյաց Արաքելական Եկեղեցվո մեջ կհիշատակվի Աստվածամոր Սուրբ Մարիամի ծնողներու Հովագիմի եւ Աննայի դոնը։ Աստուծո կողմէ փառավորված զույգը, որ այս աշխարհի մեջ դարձան արմատ օրդնության, որովհետև սիրելներ անոնք հրեշտականման իրենց վարկով, իսկ իրենց աստվածասիրությամբ, աստվածավախությամբ արդար գյանք ապրեցան, եւ Աստված հաջեցավ, որ անոնց մեջ են ծնի իր որդին մայր թարնալիք Սուրբ Մարիամը։ Արդեն սիրելներ, բավարար է, որ անոնք միայն այս աշխարհի մեջ գոչվեին Աստվածամոր հայր եւ մայր եւ երկնքի ու երկրի արարիչ Տեր Հիսուս Քրիստոսի մեծ ծնողներ։ Այսօր հաջող մարդիկ ասեն, ինչու համար սուրբերուն հիշատակը պետք է դորենք։ Եթե մեր շրջապատի մեջ կտեսնենք, որ արժեքները ամբողջությամբ կփոխվին, երբ կտեսնենք, որ մարդը երթալեն իր մարդկայնութենեն կբարբվի, ավասիկ այս մարդիկն են, որոնք մարդկային արժեքը, պատիվը բարձրացուցին, եւ Աստված այսպիսի արդար ու աստվածավախ մարդոց գյանքը, վարկը, սրբությունը տեսնելով հաջեցավ մարդկային գյանքը փրկել ապագանութենե, մեղքերե։ Ամեն անգամ Սուրբ Գիրքի մեջ կգարտանք, թե ինչպես սիրելներ, երբ մարդիկ գաբագանեին, Աստված ահավոր բադիժ գուղարգեր, հիշեցեք կոնե երկուքը, չրհեղեղի պատմությունը եւ նաեւ Սոդոմ Գոմորի գործանումը, որ Աստված երկինքեն ձձումբ ու գրակ տապեց։ Ինչու? Որովհետև ապագանած էր ամբողջ աշխարհը, ապագանած էին այդ քաղաքները։ Ուրեմն սիրելներ, երբ Աստված արդար մարդիկ կտեսնե, այդ արդար մարդոց համար դակավին գողորմի այս աշխարհը ու մարդկության։ Եվ Հովագիմ ու Աննա, սիրելիներ, Հովագիմը սերած էր Հութան Հաբեդի ցեղեն, հետևաբար Դավիթի շարունակությունն էր թագավորական ցեղեն, իսկ Աննան ղևդական ցեղեն էր, այսինքն քահանայական ցեղեն։ Ուրեմն թագավորական ու քահանայական այս երկու քավազանները պիտի միանային, սիրելներ, եւ անոնց մեջ պիտի ծներ այս աշխարհի օրդնության դունգը Աստվածամայրը, Սուրբ Մարիամը։ Հակառակ որ իրենք աստվածավախ էին, ինչպես Հովանես Մգրդիչի հայրն ու մայրը, Զաքարիան ու Եղիսաբեթը, բայց սիրելներ, Աստված ուզած էր, որ անոնց գյանքը հրաշակործ գյանք մըլար, անոր համար Աննան ամուլ էր, այսինքն զավակ չէր գրնար ծնանին, դարիքով հարաճացած էին, իրենց սիրտը շատ կնեղվեր, որ զավակ չունեին։ Եվ դժբախտաբար սիրելներ, այդ իրենց ցավը ավելի խորացավ, երբ փոխանակ շրջապատի քահանաներեն, մարդոց մե բարեկամներեն մխիթարական խոսքեր լսեին, անոնք անարգվեցան, անարգական խոսքեր լսեցին ու ծաղրվեցան, որ ամուլ էր։ Գբատմվի վարկապանության մեջ ասեմ, որ Սուրբ Հովագիմի եւ Սրբուհի Աննայի մասին Աստվածաշունչի մեջ չկա, այլ հայրերեն, վարդապետներեն եւ ավանդութենեն եկած է։ Ուրեմն գբատմվի, թե ինչպես օրմը Հովագիմ, երբ ոչխարմը գարնե ու գերտա դաջար, որբեսի ընծայե, Իսակար անունով քահանամը գլայտեղ եւ ծաղրելով Հովագիմը գսե անոր, թում բեկ չունիս զոհ մադու ծանելու, ոյդե թուն զավակ չունիս, Աստված քո աղոթքը չի լսեր։
Եվ այս խոսքին վրա Հովակիմ ահավոր գվիրավորվի եւ փոխանակ դուն երթալու գկաշվի անաբատ եւ այնտեղ ծոմաբահություն գնե ու գսե դուն պիտի չվերադառնամ մինչեւ որ Աստված ինձի այցելության կա եւ երբ Հովակիմ դուն չի վերադառնար ու աննա դան մեջ սպասելեն գոգնի ու գմտա հոգվի որ արդյոք ուր մնաց Հովակիմը գտեսնե որ չի գա եւ լուրալ չունի անգե սուկի հակուսներ գահակվի ինքնալ գիչնե իրենց դան բարդեզը ծարիմը թուպին դա կնստի ու գսկսի իր այրիությունը եւ իր ամլությունը սկալ եւ անգարց գտեսնե թապնին վրա երկու փույներ թրչունի ջնջուղուկներու փույներ Այնադեն ավելի գսկսի վայ դալ իր անձին ու գսե վայ ինձի Ով ինչ տեսակ զավակ ծնած եմ ես ինչ տեսակ մեղավոր ծնած եմ որ երկնքի թրջունները կարող են զավակ ունենալ ցգները գրնան իրենց ցակուկներ ունենալ հող անգամ գրնա բդուղ դալ փերկ դալ Մինչդեռ ես ամուլ եմ եւ ոչ մեկ բան չեմ դար։ Եվ գսկսի սկալ իր ամլությունը եւ իր այրիությունը։ Այդ ժամանակ Աստուծո հրեշտակը գայցելե իրեն ու գսե Աննա, Աննա։ Աստված լսեց քո աղոթքդ։ Եվ Աստված իր ողորմությամբը հաջեցավ որ դուն զավակ ծնանիս։ Եվ այդ զավակը փարավորյալ պիտի դառնա։ Ու աննա հրեշտակին ասավ. Երբ զավակ ծնանիմ, ինչպես Սամուել Մարգարեի մայրը Աննան իր զավակը փոքր դարիքեն դաջար ընծայեց Աստուծո, ես ալ իմ զավակս Աստուծո պիտի ընծայեմ։ Հրեշտակը մեկնեցավ ու այս անգամ հանդիպեցավ Հովակիմի եւ ասավ. Հովակիմ, Աստված լսեց աղոթքդ, դու վերադարձիր որովհետև քու գինդ աննան պիտի հղանա եւ պարավոր զավակ պիտի ծնի եւ անիգա երանելի պիտի լա եւ Հովակիմ ուրախացավ Փերավ դասը եկ ոչխարներ ու Աստուծո ընծայեց Աբա արավ Եզներ ընծայեց քահանաներու համար Եվ նաև արաբ նոխազներ այդ ձեր ընծայեց ժողովրդին համար շնորհակալություն հայտեց Աստուծո ու վերադարձավ դուն։ Եվ իսկապես Աստված ողորմեցավ ամուլ ու ձերացած աննան հղացավ եւ աշխարհ փերավ ին ամիսներ յետք։ Բոլորի օրտության դունք հանդիսացող Մարիամը զինկոչեցին Մարիամ Եվ Մարիամ դարբեր լեզուներով սիրելներ կնշանակե լուսավորյալ, կնշանակե Աստուծո սիրելի։ Եվ իսկապես Սուրբ Մարիամ Աստվածածինը դարձավ լուսավորյալ, Աստուծո սիրելի, ամմահության դունք, որ մե պիտի ծներ Հիսուս Քրիստոս։ Եվ այսպիսով Հովակիմ եւ Աննան դարձան մեծ ծնողները դեր Հիսուս Քրիստոսի։ Երբ Մեկ դարեկան եղավ Մարիամը Հովակիմ եւ Աննան մեծ ուրախությամբ կազմակերպեցին եւ հրավիրեցին քահանայապետը, քահանաներն ու թբիրները եւ այդ ժամանակ Հովակիմը իր աղջիկը առավ եւ ընծայեց Աստուծո եւ նաեւ քահանայապետին եւ երբ երեք դարեկան էր Սուրբ Մարիամը Հայրն ու մայրը զինք արին ու դաջար ընծայեցին։ Այնտեղ դաջարի մեջ գույսեր Գաբրիելին, որոնց գլխավորն էր այդ օրերուն, Փանուելի աղջիկը Աննա Մարգարեուհին։ Բայց որովհետև Սուրբ Մարիամը փոքր էր Դագավին եւ իր հասակին մարդ չկար, քահանայապետը թեև ընդունեց Սուրբ Մարիամի ընծայումը դաջար, սակայն իր ծնողած ասավ
Արեք դարեք դուն, մինչև 7 տարեկան դուք մեծուցեք, 7 տարեկանին բերեք զինք, եւ ճիշտ նույն ձևով ալերին, անոնք դարին սիրելներ դունը, դան մեջ սրբությամբ մեծուցին, դան մեջ ոյե մեկ բիղց բան չմծուցին, այլ իրենց զավակը աստուծո վախով, աստուծո սիրով ու սրբությամբ մեծուցին, ապա եւ սրբուհի Մարիամը 7 տարեկան էր, դաջարն ծայվեցավ, դաջարի մեջ մնաց, մինչև 14 տարեկանը, երբ անգևերջ բիդի նշանվեր հայր Հովսեփի հետ, և 15 տարեկանին բիդի բերեր դեր Հիսուս Քրիստոս աշխարհ։ Ըստ ավանդության սիրերներ, երբ արդեն Սուրբ Մարիամը դաջարի մեջն էր, փոքրիկ Մարիամը, իր հայրը Հովագիմը ձերության պատճառով գմահանա, և ավանդությունը գսե, որ սրբուհի Աննան ունեցավ երանելի այն բահը, երբ իր աչքերով տեսավ դեր Հիսուս Քրիստոսի պրկչին, ծնունդը, և սակայն երբ դագավին մեր պրկիչը փոքր էր հասակով, սրբուհի Աննան ինքն էլ իր աչքերը փակեց և աստուծո ներկայության գնաց։ Սիրելիներ, ահավասիկ այս եղավ այս երկու օրտնյալներուն, Հովագիմի և Աննայի կյանքը, անոնք թաղվեցան Գեցսեմանի բարդեզի մեջ, մինչև այսօր անոնց գերեզմանին դեղը ցույց կդրվի, երբ գերտակ Սուրբ Աստվածածնի եկեղեցին Գեցսեմանի, ուր Աստվածամոր գերեզմանը նաև գա, դատարկ գերեզմանը, որովհետև Աստվածամայրը երկինք վերապոխված է, աստիճաներեն իջած ադեն նաև աջ կողմը գտնվի Սուրբ Հովագիմի և Սրբուհի Աննայի գերեզմանները, ասեմ, որ անոնց ոսկորները աշխարհով մեկ տարածված է, հրաշակործ մասունքներ են անոնք, շատ եկեղեցիներ ունին անոնց մասունքները, ամբողջ սրտով անոնց բարեխոսությունը կխնդրենք սիրելիներ, անոնք, որ երանելի կոչվեցան, ամեն տեսակ նախադին կրեցին, բայց համբերեցին ու աստուծո վստահեցան, թող անոնց բարեխոսությունը լա հատկապես բոլոր այն երդասարդ զույգերուն վրա, բոլոր այն ամուսնացած զույգերուն վրա, որոնք դագավին զավակ չունին, դարիները ամուսնացած են, բայց երբեք չհուսադին, այլ այս օրտնյալ զույգի նման համբերեն նախադինքներու վստահին աստուծո, և անոնց բարեխոսությունը խնդրեն, և ինչպես Աստված ողորմեցավ Աբրահամի ու Սարայի, և անոնց ձերության դարիքին զավակ տվավ, ինչպես Աստված ողորմեցավ Հակոբի և Ռաքելի, ինչպես Աստված ողորմեցավ Իսահակի և Ռեբեկայի, կամ Սամուելի մորը Աննայի, կամ Սամսոնի ծնողներուն, կամ Հովանես Մգրդիչի ծնողներուն և Հովագիմի ու Աննայի ու անոնց օրտնյալ զավակ բարգևեց, այնպես էլ թող Աստված օրտնյալ զավակներ բարգևե այն դուներուն, որոնք դակավին զավակ չունին, բայց շարունակեցեք աղոթել, շարունակեցեք ծոմաբահություն ունել, բայեցողություն ունել, որովհետև Աստված իր սուրբ ժամանակ ունի, որովհետև մարդկային գյանքի դգարության մեջ աստուծո զորությունը և ողորմությունը կհայտնվի ու կմեծնա։ Հետևաբար Սուրբ Հովագիմի և Սրբուհի Աննայի բարեխոսությունը ամբագաս լա, և ինչպես որ անոնք աշխարհի մեջ բերին օրտնյալ բդուղ Սուրբ Մարիամը, այնպես էլ դուք աշխարհի մեջ բերեք օրտնյալ բդուղներ, որպեսզի աստուծո հավատարիմ և օրտնյալ զավակներ դառնան։ Անոնց հիշատակը անդարան մնա, անոնց հիշատակը դոնախմբություն դառնա Հովագիմի և Աննայի, և բոլոր անոնց անունները, որոնք Հովագիմ են կամ Աննա, օրտնյալը լան և իրենց անունով ապրին։ Բարի և օրտնյալ օր ձեր բոլորին, Աստված ձեզ արատապես ողորմե։ Ամեն։